Տեսահոլովակ պատրաստեցինք նախընտրական, նախընտրական չէ, քարոզչական ասենք, որի մեջ մի իրավիճակ էր նկարագրված, մարդը պառկում է քնելու եւ երազ է տեսնում։ Երազում տեսնում է, որ մեր այբուբենը Մաշտոցի տառերը փոխվել են լատինատառ տառերով եւ մարդիկ իրար հետ գրում են, որ հիմա Facebook-ներում են անգլերեն տառերով հայերեն գրում են։ Նման կերպ, այսինքն այբենարանը տենց է, հետագայում Ղափանում Գորիս-Ղափան ճանապարհին մեքենա ոստիկանը կանգնեցնում, մի րոպե, մի րոպե։ Լավ, լավ Ոստիկանը կանգնացնում, պարզում է, որ այդ ոստիկանը ադրբեջանցի է, մեկ էլ էս տղան հիստերիայի մեջ։ Մեզ այդ ժամանակ մի խայտառակ սկսեցին քննադատել, ասեցին, էս ինչ եք դուք ասում։ Հիմա տեսեք, Կապան-Գորիս ճանապարհը փակված է ադրբեջանական ուժերի կողմից։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ մեր խնդիրները եկել են այն ժամանակ, երբ Մեսրոպ Մաշտոցը հայերեն այբուբենը ստեղծել է։ Փորձանք ա բերել մեր գլխի Մեսրոպ Մաշտոցը։ Ու մենք դրա հետ հիմա ապրում ենք ու ոչ մեկ դա չի հիշում։